Երևանում հայտնվել են նոր էլեկտրական հեծանիվներ, որոնք լայն կիրառում ունեն Անգլիայում։ Այսուհետ նաև մենք կարող ենք դասական հեծանվային ուղևորություններից անցում կատարել էլեկտրական հեծանիվներին եւ մի քանի ժամով մեզ զգալ բայքեր։ Էլեկտրական հեծանիվները Հայաստան են բերվել Չինաստանից, նախաձեռնության հեղինակը Աշոտ Խաչատրյանն է, որն անձամբ հեծանվորդ է։ Մենք երկու տեսակի էլեկտրոբայք, մի տեսակը նախատեսված է ավելի շուտ քաղաքից դուրս գնալու համար, ինքը շատ երկար է պահում մարդկոցը, մյուսը քաղաքային է, երկու հոգանոց։ Չնայած որ Հայաստանում չկան հեծանիվների համար ստեղծված հատուկ կայանատեղիներ եւ գծանշաններ, սակայն էլեկտրական հեծանիվներից կարող են օգտվել բոլոր ցանկացողները առաջին հերթին փողոցների խցանումներից խուսափելու համար։ Մոտոցիկլետ շատ հեշտ է ճանապարհների համար, որովհետեւ անգամ ոչ մի խցանում քեզ արգելք չի։ Ես անցնում եմ բոլոր մեքենաների արագորեն բարձր արագություն տակ ու երբեք դեռ չեմ վթարվել։ Էլեկտրական հեծանիվների գներն անհամեմատ ավելի էժան են, քան մայրաքաղաքի տարբեր կետերում վարձակալությամբ տրվող հեծանիվներինը։ Եթե ինչ-որ խնդիրներ ունեն մարդիկ, մենք խնդիր չկա, գինի իջեցնում ենք, օրը 8000 դրամ է, 5 հոգու համար 7000, 10 հոգու համար 6000։ Տրանսպորտային միջոցների վերջին տենդենսները համարվում են հենց այս հեծանիվները, որոնց հեշտությամբ կարող ենք ծալել եւ տեղափոխել։ Օգտագործելու համար պետք է պարզապես տիրապետել սովորական հեծանիվներին, իսկ եթե չես ցանկանում անձամբ վարել, այս խնդիրն էլ է լուծված։ Երբ որ չես ուզում տանջվես, միացնում ես ինքն է քեզ տանում արդեն։ Աշխարհի տարբեր երկրներում այս հեծանիվներով նաեւ ճամփորդություններ եւ ուղևորություններ են կազմակերպվում։ Երևանում արդեն կան մշտական հաճախորդներ, ովքեր գրեթե ամեն օր վարձակալում են էլեկտրական հեծանիվներ, այն հարմար է նաև զույգերի համար։ Ես ինքս քշել չգիտեմ ու կարող եմ զույգի հետ համապատասխան քշել։ Ես չեմ ծախսում գումար տաքսու վրա, չեմ ծախսում այդ իմ ներվերը այդ շոկ ամառային տաքսիների մեջ։